Նա իր ցիները խոստանում են այսուհետ ամեն օր ցույցի դուրս գալ, ավելի քան 1.5 տարվա չվճարված աշխատավարձը ստանալու պահանջով։ Այսօր նրանք կրկին նախագահի նստավայրի մոտ էին։ Հավաքվածների մեջ գերակշռում էին հատկապես նրանք, ովքեր փետրվարին արդեն հեռացվել են աշխատանքից։ Գայանե Արշակյանը նշում է, որ իրեն աշխատանքից զրկելիս հաշվի չեն առել ոչ ընտանիքի սոցիալական վատ վիճակը, ոչ էլ ավելի քան 30 տարվա աշխատանքային փորձը։ Իմանալով հանդերձ իմ ընտանեկան կարգավիճակը, իմ կարգավիճակը հիվանդ երեխա ունեմ, չեն կարող դա հաշվի առնել։ Խնամի, հարս, տեքր, փեսա, հարևաններ, դաչայի մշակողը, ովքեր որ մնացել են, մեծամասնությունը դրանց բարեկամներն են, ծանոթներն են, որ մնացել են, մարդիկ 5 տարի ա եկել են, գործանի դռները չգիտեն որ կողմից ա բացվում, փակվում, նրանք մնացել են, իսկ ով որ իր կյանքը, երիտասարդությունը, ամբողջ իր ջանքերը դրել է, որ գործարանը աշխատի եւ ոչ մի խոչընդոտ չլինի, այդ մարդկանց այսօր շատ հանգիստ ասացին՝ դու ստեղ անելիք չունես։ Մեր աշխատավարձը միջին է, այդ ազատվողներին։ Կազմում են 7 միջինը 40-ից 70 հազար, ու մի քիչ շատ ու բարձր էլի։ Ընդհանուրը կազմում է 500-ից 600 միլիոն։ Մենք միլիարդներ հետ գործ չունենք։ Ձեռները լվացին, արդեն հանգիստ չեմ մտածել նայրի դիմասին։ Գործարանի վերագործարկման հետ նախկին աշխատողներն այլևս հույս չեն կապում եւ չեն հավատում կառավարության եւ համաշխարհային բանկի նոր նախաձեռնությանը։ Նայրիտի տեխնիկական ու ֆինանսական կենսունակությունը գնահատելու համար անցած շաբաթ համաշխարհային բանկը հայտարարեց, թե մտադիր է 110 000 դոլարի դրամաշնոր հատկացնել աուդիտ իրականացնելու համար։ Նայրիտի մամուլի խոսնական Ուշարությունյանը նշում է, որ նախորդ 5 տարիների ընթացքում բազմաթիվ նման աուդիտներ են անցկացվել, սակայն ապարդյուն։ Բազմաթիվ աուդիտների դրական արդյունքի դեպքում ինչու գործարանը չի աշխատում։ Ես այդ հարցին պատասխանել չեմ կարող։ Վերջին շրջանում Ռոսնեֆտի մասին էր խոսում եւ բավականին ակտիվ, որ շուտով Ռոսնեֆտը կգա, Նայրիտը կվերցնի եւ ամեն ինչ կհարթվի, բայց այդպիսին էլ իդերև եկան։ Նայրիտի աշխատողների արդեն 6 օր անընդմեջ շարունակվող ցույցերը դեռ արդյունք չեն տալիս։ Այսօր եւս բողոքի ցույցի մասնակիցների պահանջներին ոչ ոք չարձագանքեց։ Հաջողության չհասնելու դեպքում նայրիտցիները պնդում են, թե պատրաստ են դիմել անգամ ծայրահեղ միջոցների, նստացույցի կամ հացադուլի։